1992 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներն առանձնացան արյունալի դիմադրությամբ։ Հայկական երկու պետությունների թիվ 1 խնդիրը դարձավ ադրբեջանական հարձակումներին եւ հատկապես ռմբակոծություններին ու հրետակոծություններին դիմանալը։ Ռազմական գործողություններին զուգահեռ տեղի էր ունենում պետականաշինական լրջագույն գործընթաց։ Օրինակ, հոկտեմբերին տեղի ունեցավ Արցախի պետական համալսարանի հիմնումը, որը պաշտոնապես բացվեց 1 տարի անց պատերազմի ամենից թեժ փուլերից մեկում։ 1993 թվականի մայիսի 10-ին շարունակվում էր նաեւ բանակաշինությունը։ 1992-ի հոկտեմբերին ավարտվեց տանկային եւ հրթիռահրետանային, իսկ նոյեմբերին հետախուզական զորամասերի ստեղծումը։ Միևնույն ժամանակ ամեն ինչ արվում էր կյանքի բնականոն ընթացքը չխաթարելու համար։ թվականի նոյեմբերին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակը Մարտակերտի շրջանի հյուսիսարևելքում ծավալած հակահարձակողական գործողությունների ընթացքում հսկողության տակ վերցրեց Թարթար Մարտակերտ Քելբաջարմայր ուղին։ Մի ամբողջ ամիս շարունակ Մարտակերտի ռազմաճակատի ողջ երկայնքով մեկ կատաղի կռիվներ էին մղվում։ 1992 թվականի վերջերին ռազմաճակատի ամբողջ գծի երկարությամբ նկատվում էր մարտական գործողությունների ակտիվության նվազում։ Նոյեմբերի 10-ին Արցախի ինքնապաշտպանական ուժերը Մարտակերտի ռազմաճակատում սկսեցին 6-օրյա հարձակողական օպերացիան, որի ընթացքում ազատագրվեցին Թշնամու Հունիս-Հուլիսյան մեծ հարձակման ընթացքում գրաված Վաղուհաս, Հարությունագոմեր, Կճողուտ և Չլդրան գյուղերը։ Այսօր մենք մայր հողուն ենք հանձնում Գյումրեցի 6 ազատամարտիկների տին, որոնք զոհվեցին Լաչինի հումանիտար ճանապարհի համար մղված մարտերում։ Ինչ կարելի ասել, ժամանակը պատերազմային է, նա ունի իր դաժան օրենքները և դաժան օրենքների հետ մենք պետք է հաշտվենք։ Ես առիթը տեղին չէ, բայց ես ուզում եմ օգտվել առիթից, փառք տալ նրանց ծնողներին, փառք տալ նրանց իրոք ծնող, սնող, փայփայող ծնողներին, նրանց մայրերին, քույրերին, ցանկալան նրանց համբերություն և հավաստիացնել մեր կողմից և մեր մարդական ընկերների կողմից, որ նրանց կիսատ թողած գործը, նրանց նպատակները, քանի դեռ կենտանի ենք, քանի դեռ շնչում ենք, մենք կհասցնենք հաղթական ֆինիշին։ Նոյեմբերի 29-ին Լաչինի Միջանցքի հյուսիսային ճակատում հայկական ինքնապաշտպանական ուժերը վճռական հարձակումով գրավեցին 4 գյուղ՝ Հայի Բազար, Լուլիդուզ, Ղոզլու և Ղարաջանլի, որով զգալիորեն ամրապնդվեց Արցախի կյանքի ճանապարհի ռազմական անվտանգությունը։ Տունը կբարևեք, լրիվ նորմալ է, տղեկը լրիվ անհամբեր, սպասում ենք բարևներին։ Մենք կուզենք, որ լրիվ առողջ լինեն, լրիվ առողջ ենք, լրիվ նորմալ է։ Դա դեր Շակար մամային իմ կողմից բարևեք։ Հա, Շակար մամային է նույնապես կբարևեք։ Պատրաստքում քո ծնողներին, եթե ամուսնացած ես երեխու ծնոցս։ Հա, կնոջս կբարևեք։ Ծնողներս եթե իհարկե կտենան մեզի սենց տելևիզորով, ես կուզենայի, որ տենային, որ մենք կանք, սաղենք, լրիվ առողջ ենք, ապրում ենք, ոնց որ մեր տանը։ Հոկտեմբեր-նոյեմբեր ամիսները ցույց տվեցին, որ հակառակ ներքաղաքական ու արտաքին քաղաքական գործընթացներին, օրինակ հրաժարական տվեց Հայաստանի արտգործնախարարը, հակառակ սոցիալ-տնտեսական ծանրագույն պայմաններին հայ ժողովուրդը պատրաստ է երկարատև դիմակայության։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։